Aysun Bey, bizi nereye gidelim? Lastin orenki var karışayım. Men her şakas da patakları azdiydi. Men vortekras kursa hastake. Men ne patakları azdiydi. Yemek uzun men karışayım. İrok orenkiye var karışayım hastan. Men uzun men vor men yeki ne yapı orenki uzu. Vor men hasara kutsu ne yapı orenki karonları. Vor yengirun bolon bolon telu. Հաղթանակի ոչը, փողը, ուժը, այլ օրենքը, խելքը, արդարությունը։ Արդարության հաղթանակի համար, օրենքով ապրող հասարակություն ստեղծելու համար մենք ճանապարհ ենք անցնում։ Ես բազմիցս իմ ելույթներում հայտարարել եմ, օրինակ երկրի կուսակցությունը լույսի պես մաքուր է։ Մենք Հայաստանում կապ չունենք ոչ արյան, ոչ ցալանի, ոչ գողության, ոչ կողոպուտի։ Ես չեմ խոսում այլոց մասին, ես խոսում եմ մեր տեսակի մասին, ինչպիսին ենք մենք, ինչպիսին ծրագրերով, մոտեցումներով ենք մենք գնում առաջ։ Այսօր բազմաթիվ չարախոսներ, քուլականներ, ապեկված լինելով օրինակ երկրի կուսակցության օրեցօր ազգային հեղինակությունից, փորձում են բացակայության վայրը հաջողցնելով հնովեր օրինակ երկրի, բայց դա նրանց չի հաջողվելու։ Մենք քաղաքական դաշտում հանդես ենք գալիս քաղաքական համաժողականության օգտին։ Դրա համար օրինակ երկրի կուսակցության հիմնական կարգախոսերից մեկը եղել է մնում է քաղաքական խաղաղություն և ոչ քաղաքական պատերազմ, քաղաքական մրցակցություն և ոչ քաղաքական թշնամություն։ Թող ախտեն այն քաղաքական ուժերը, այն ոգիշները, ովքեր իրոք կստանան ժողովրդի վստահության քվեր։ Ցավոք այսօր շատ եք խոսում փողի ուժով քվե հավաքելու մասին։ Օրինակ երկրի կուսակցությունը վերջնականորեն դատապարտում է փողով քվե գնելու, ժողովրդի սոցիալական վիճակը ելավելի ծառայելու այդ պատահությունը։ Մարդիկ պետք է գիտակցեն, որ փողով դրված յուրաքանչյուր քվե դա կորած քվե է։ Մարդիկ պետք է քվեարկեն համոզմունքներով, գաղափարներով, զգալով պատասխանատվություն իրենց օրյակների, իրենց հայրենիքի նկատմամբ։ Մենք վճռականորեն դատապարտում ենք այն մտահոգությունը, որ այսօր փորձում ենք քարոզել։ Եթե մարդը փող չունի, ուրեմն մարդ չէ։ Ոչ, եթե մարդը փող չունի, հնարավորություն չունի, նրա տերը պետք է լինի պետություն։